Ապրիլի 13-ին ժամը 15-ի սահմաններում ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության ծառայողները օպերատիվ հետախուզական եւ որոնողական միջոցառումներով Մայրաքաղաքի Աբովյան փողոցում հայտնաբերեցին եւ ոստիկանություն բերման ենթարկեցին Երևանցի 44-ամյա Արսեն Հարությունյանին։ Ոստիկանության նոր նորքի բաժնի կողմից Հարությունյանը հետախուզվում էր մարտի 23-ից Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 193-րդ կանխամտածված սնանկության հոդվացի առաջին մասի հատկանիշներով։ Նրա ապօրինի գործողությունների փաստով հարուցվել էր քրեական գործներ գրավել էր որպես մեղադրյալ եւ խափանման միջոցեր ընտրվել կարանավորումը։ Արսեն Հարությունյանը հանձնվել է հետախուզման նախաձեռնողին, քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի ապրիլի 13-ից 18-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասված հասցնելու 41 դեպքից բացահայտվել է 40-ը։ Արձանագրվել է զենքսինամթերքի առգրավման 1 և թմրամիջոցի հայտնաբերման 5 դեպք։ Բացահայտվել է գողության 42, խարդախության 19, յուրացման և գույքի դիտավորության ոչնչացման 3-ական, կողոպուտի խուլիգանության և կաշառակերության 1-ական դեպք։ Նախկին ու կատարված հանցագործություններից բացահայտվել է սպանության, ավազակային հարձակման և ապօրինի ծառահատման 1-ական, գողության 4, մարմնական վնասվածք հասցնելու և ավտոմեքենա փախցնելու 2-ական դեպք։ Անցած 5 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 45 պատահար, ինչի հետևանքով 65 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում եւ Մայրաքաղաքում։ Ապրիլի 10-ից 16-ը Երևանում իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 107 տրանսպորտային միջոց, որոնցից 75-ի վարորդները մեքենան վարել են ոչ թափ վիճակում, 31-ն առանց համապատասխան փաստաթղթերի, իսկ 1 տրանսպորտային միջոցի խլաց ցուցիչն առանց համապատասխան թույլտվության վերասարքավորված է եղել բարձր ձայնով երթևեկելու համար։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվել է նաև արջևի հողմապակու լուսաթափանցելիության չափի խախտմամբ վարվող 166 տրանսպորտային միջոց, 148-ի վարորդները հողմապակու թաղանթապատումը վերացրել են խախտումը հայտնաբերելու պահին։ Ապրիլի 10-ից 16-ն էլ մարզերում ուժեղացված ծառայությունը իրականացրել ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները։ Նրանք հատուկ պահպանվող տարածք են տեղափոխել 73 տրանսպորտային միջոց, որոնցից 67-ի վարորդները մեքենան վարել են ոչ թափ վիճակում։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվել է ժամկետնած ապապայմանագրով 16, փոխարինված համարանիշով 2 թաղանթապատված հողմապակիով 153, հետախուզման մեջ գտնվող 1 տրանսպորտային միջոց։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է 1964 թվականին ծնված Ռադիկ Մկրչյանը։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Ռադիկ Մկրչյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության վաղարշապատի կամ մոտակա բաժին, զանգահարել 010-5906-43, 0231-529-1414 և 102 հեռախոսահամարներով։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է 1969 թվականին ծնված Վարդուհի Մովսիսյանը, որը ապրիլի 16-ին ժամը 20-ի սահմաններում դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն նրա գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ Մաշտոցի բաժին, զանգահարել 077-62-40-40, 011-39-81-54, 010-34-02-02 հեռախոսահամարներով։ Thank you.